Խորը վշտով տեղեկացանք առաքելական մեր Սուրբ Եկեղեցու հարազատ և սիրեցյալ զավակ, ազգային մեծ բարերար մեր ժողովրդի արժանավոր դուստր Լուիս Մանուկյան Սիմոնի մահվան մասին։ Սրտի մորմոքով սկում ենք մեծանուն հայուհու ցավագին կորուստը, քաղցրությամբ վերհիշում իր աստվածաշնոր կյանքի ընթացքում ազգասեր ու եկեղեցանվեր ոգով պսակված լուսեղեն իրագործումները, եկեղեցաշեն ու ազգանվեր գործերի բյուր արդյունքները։ Բարեհիշատակ Լուիս Մանուկյան Սիմոնը, որպես հայրենասեր և եկեղեցանվեր հայուհի, աստվածաշնոր լույս ու օրհնություն էր ազգային ու եկեղեցական մեր կյանքին։ Նա նորովից հոլացրեց Փառքը Մանուկյան բարերար գերդաստանի, հիրավի հանդիսանալով մեր իրականության մեծագույն բարեգործ ու նվիրյալ։ Բազում մեծագործություններն ու ազգաշեն իրագործումները Լուիս Մանուկյան Սիմոնի անունը ոսկեղեն տառերով են արձանագրում հայոց մեծանուն բարերարների, ազգի երախտարժան զավակների պատվավոր ցանկում։ Ակնառու և նշանակալի են լուսահոգի Լուիս Մանուկյան Սիմոնի բարեգործությունները աշխարհասփյուռ մեր ժողովրդի կյանքում և հայրենական անդաստանում։ Նա երկար տարիներ որպես հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ և իր ողջ կյանքի ընթացքում անձնապես և Մանուկյան Սիմոն հիմնադրամի միջոցով արդյունավորեց ազգանվեր ու հայրենանվեր իր առաքելությունը։ Սրտաբուխ բարերարություններով անգնահատելի ներդրում բերեց աղետալի երկրաշարժի վերքերի ամոքմանը, նորանկախ հայրենիքի զորացմանը, Արցախի հիմնախնդիրների հաղթահարմանը, հայրենական մեր կյանքի առաջընթացին։ Նրա շնորհիվ հիմնվեց ու կայացավ Հայաստանի ամերիկյան համալսարանը, իրականացվեցին բազում մշակութային ծրագրեր, վերհառնեցին ուսումնական հաստատություններ, որոնց հարկի ներքո կրթվում ու հասակ են առնում սերունդներ։ Մեր ժողովրդի երախտարժան դստեր առանձնահատուկ ուշադրության ու հոգացության ներքո էին նաև Սփյուռքի մեր համայնքներն ու ազգային կրթական մշակութային հաստատությունները, ի խնդիր հայորդյաց ազգային ինքնության պահպանության և հայեցի դաստիարակության։ Արմեր Սուրբ Եկեղեցին մշտավար սիրով և նրա առաքելության արդյունավորման մեծ նախանձախնդրությամբ հոգելույս Լուիս Մանուկյան Սիմոնը բազմաթիվ բարեգործություններով շենացրեց հոգևոր եկեղեցական մեր անդաստանը։ Նրա բարեգործություններն ընդգրկում են եկեղեցական կյանքի բոլոր ոլորտները, հոգևորականաց նոր սերնդի պատրաստման առաքելությունը, Գևորգյան հոգևոր ճեմարանին և Վազգենյան հոգևոր դպրանոցին սատարումով, աջակցությունը հայորդյաց տների, Իզմիրլյան բժշկական կենտրոնի, բարեգործական ճաշարանների գործունեությանը, քաղաքամայր Երևանում 3 եկեղեցիների կառուցումը և բազում այլ եկեղեցանպաս ծրագրեր պարգև եղան մեր ազգին ու եկեղեցուն, նրան արժանացնելով երկնային բյուր օրհնությունների։ Լուիս Մանուկյան Սիմոնը առանձնակի ջերմ զգացումով նպաստ է բերել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի պայծառությանը։ Սուրբ Էջմիածնի մայր տաճարի և իր սիրասուն ծնողած Ալեք և Մարի Մանուկյանների անունը կրող գանձատան նորոգությանը, նոր շինությունների կառուցմանը, մշտապես աջակցել մայրավանքի բարեկարգությանն ու կենսագործունեությանը։ Մեր հոգում անջնջելի է մնալու լուսավոր ու վեհանձն կերպարը Լուիս Մանուկյան Սիմոնի, մեզ հարազատ անձնավորության, իր անկեղծ և բարեսիրտ բարեկամությամբ, պարզ ու անմիջական բնավորությամբ, մեծ հայրենասերի վսեմ նկարագրով։ Լուսահոգի Լուիս Մանուկյան Սիմոնի պայծառ ու անմոռաց հիշատակը միշտ ապրելու է հայրապետի սրտում և մեր ժողովրդի, որ քաջ գիտե գնահատել ու մեծարել իր հերոս զավակներին, հյուսել նրանց փառքը և այդպիսի վառ օրինակներով ոգեշնչել նոր սերունդներին։ Հոգելույս Լուիս Մանուկյան Սիմոնը շարունակում է իր ուղին դեպի անմահություն։ Հիրավի մահկանացու ծնյալ անմահ զյուրն հիշատակ է թող։ Վշտացյալ սրտով հանուն գերագույն հոգևոր խորհրդի և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանության մեր խորին ցավակցությունն ենք հայտնում ննջեցյալի եղբորը, ազգային մեծ բարերար Ռիչարդ Մանուկյանին, զավակներին, սիրելի Մարկին, Դեյվիդին և Քրիսին, սիրասուն թոռներին։ Աղոթում ենք, որ բարեգութ Տերը երկնքի արքայության լուսեղեն խորաններում հանգստության ու լույսերի մեջ ընդունի հոգին նորոգ հանգուցյալ իր բարեպաշտաղ աղախնում։ Հանգչիր խաղաղությամբ, սիրելի Լուիս, և ըստ փրկչական խոստման մտիր քո տիրոջ ուրախության մեջ վայելելու հավիտենական անանց երանություն։ Խունկ, աղոտ և օրհնություն քո վառ ու անմար բարի հիշատակին։